Բանակցություններին պաշտոնական Ստեփանակերտի մասնակցության հարցը մնում է Հայաստանի քաղաքական օրակարգում։ Արտգործնախարար Զորա Բնացականյանի գնահատմամբ խոսքն Արցախի բնակցության ֆիզիկական անվտանգության մասին է։ Արցախն առանձին քաղաքական միավոր է, որի լեգիտիմ իշխանությունը պետք է արտահայտի բնակցության ազատ կամքը։ 150,000 բնակվող մեր հայրենակիցները Լեռնային Ղարաբաղում, Արցախում, իրենք հանդիսանում են մեր ողջ հայության ինքնության պահապանը այսօր, հաշվանալով այդ էգզիստենցիալ վտանգը։ Որևէ հայ չի կարողանա խուսափել, լինի դա աշխարհի ցանկացած կետում, խուսափել այն խորագույն վնասից, որպես ինքնությանը հասված վնասից։ Պաշտոնական Երևանը կշարունակի ջանքերն ապահովելու համար Ստեփանակերտի վերադարձը բանակցային սեղան։ Քանի դեռ Արցախյան կողմը չի մասնակցում հիմնախնդրի կարգավորման բանակցություններին, Հայաստանի արտգործնախարարությունը կշարունակի ակտիվ աշխատել Արցախցի գործընկերների հետ։ Զորա Բնացականյանն ու Մասիս Մայլյանը պայմանավորվել են բանակցություններից առաջ եւ հետո հանդիպել ավելի հաճախակի։ Հաշվի չառնել այս կարևորագույն գործոնը, որ վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի ներգրավվածությանը եւ սեփականության զգացումի ամրապնդման այդ գործընթացում, պրակտիկ առումով մենք վնաս ենք հասցնում արդյունավետ աշխատանքին քաղաքական գործընթացում։ Առաջնագծում լարվածության աճը հուշում է, որ բանակցային մթնոլորտի ապահովման առումով անելիքը շատ է։ Սահմանի ուղղությամբ կրակել ու շարունակել բանակցել չի ստացվի, ասում է Զորա Բնացականյանը։ Սպառնալիքի եւ ուժի լեզվով խոսելու ադրբեջանական փորձերն ապարդյուն են, մնում է աշխատել այլատյացության վերացման ուղղությամբ։ Չի կարող լինել ատելություն, չի կարող լինել ատելության հռետորաբանություն, հայազացություն եւ ենթադրություն, որ հնարավոր է արդյունավետ շարժվել առաջ քաղաքգործ ընթացում։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, Հովիկ Արաքելյան, Լուրեր, Արցախ։